մեր մարզաբազայում նախապատրաստվելուց հետո արդեն վերջնական նախապատրաստական շրջանը անցկացնել ենք Դիլիջանում, ուսումնամարզական ավակ ունենք։ Նախատեսվում է ուսումնամարզական ավակի շրջանակներում երկու հանդիպում Դիլիջանում, ամսի 24-ին առավոտյան հանդիպում ունենք Փյունիկ 2-ի հետ և երեկոյան 5-ին արդեն հանդիպում ունենք Շիրակի հետ։ Հետո հավաքը ավարտում է ամսի 27-ին, այս հավաքի ցան միջապես մեկնում ենք մեր մարզաբազա և այնտեղ ընկերական հանդիպում ենք անցկացնում, վերջ ստուգողական հանդիպումը բանակի կենտրոնական մարզական ակումբի երկրորդ թիմի հետ։ Մարզական հավաքը շատ կարևոր է իմ կարծիքով թիմը որպես թիմ ձևավորելու համար ու գիտեմ, որ շատ լավ է, երբ թիմը գոնե որոշ ժամանակ ամեն օրվա կտրվածքով միասին է լինում, այդպես թիմը ավելի է լավանում, կոլեկտիվը ավելի են միավորվում և այդպես թիմ են դառնում։ Այս ուսումնամարզական հավաքը կօգնի, որպեսզի մեր թիմը որպես թիմ ավելի լավ ձևավորվի և որպես թիմ կայանա։